ընթացքում ասացիք, որ դերյակ չեք եղել, որ աշխատակիցներից ոմանք ձեռնակատ իրական գործունեությամբ են զբաղվել։ Ես միայն հարցնելով եմ առաջարկ, թե կա մեխանիզմ, որով իսկապես ստուգում ասել, որ վերջերս պետական պաշտոններ ունի։ Առաջինը ասեմ, որ Գևորգ Խաչատրյանի մասին նույնիսկ դատական գործերում չկա, որ ես որևիցեով տեղյակ եմ եղել, ինչ վերաբերում է Ադյանի վերաբերյալ ես ասել եմ, իսկ ձեր հարցինի պատասխան, ասեմ, որ ես որևից այլ միջոց, մեխանիզմ չունեմ դա ստուգելու, քան իրենց հավաստիացումն է։ Ես նախորդ նիստի ժամանակ ասել եմ, որ այն ժամանակվա ԱԱՑ տնօրենին խնդրել եմ, որպեսզի միջև աշխատանքի ընդունելը իրանցից տեղեկություն իմանանք եւ մերժում եմ ստացել, ասելով որ օրինական չի դա, այդքանով սահմանապակվել եմ։ Երբ որ արդեն իմացաք, որ մարդիկ մասնավոր ժառանգակիցներն զբաղվել, երբ իմացաք, որ դատարանում ոչ իմացել։ Չէ, այսօր դատարանում չեմ իմացել, իմացել եմ քրական գործով արդեն, որտեվ այն ինչ որ ասվում էր իմ համար հիմք չէ, որտեվ իմ աշխատակիցները հերքել էին, ասել էին, որ նման բան չկա։ Ոչ չէի կարող չհավատալ, քանի որ ինչպես կապված եք զգում։ Էականը դա չի, էականը նաև, որ այն անկախ ամեն ինչից այն գործունեությունը, որ ծավալել ենք, պետության շահն ենք սպասարկել, եւ ինչ վերաբերվում է մնացածին, որ փորձեն արել ըստ դատական գործի, որովհետեւ վերջնական մենք չգիտենք դեռ ինչ ինչոց է, երբ որ Ադյանը եւ մյուսները կխոսեն այն ժամանակ, մենք ինքներս եզրակացության կհանգենք, բայց անկախ ամեն ինչից ես ինչպես այսօր նշեցի, մեր աշխատանքի արդյունքում պետությունը շահել է, այդ թվում դիալեզի գործով է պետությունը շահել, բացի այն, որ խախտումը արձանագրել ենք ու կասեցրել ենք այդ ընթացքը, նաև ավելի քան 200, ասեմ ավելի քան 200 միլիոն պետությունը ըստ որոշ հաշվարկների 250 միլիոն դրամ այս ընթացքում դիալեզի գնումների արդյունքում պետությունը շահել է, այսինքն մինչև այսօր մեր արածի արդյունքում պետությունը շահում է, բայց ես իմ լիազորությունները կասեցվել են հենց դրա համար, քրական գործի հիմքում դա է դրած։ Իշխանություններն այսօր այսպես անակնկալ հայտնաբերել են, որ իրավապահ համակարգում դավաճաններ կան, ԱԱՑ աշխատակիցների են պաշտոնականում մեղադրանքներ առաջադրում։ Դուք բազմիցս հայտարարել եք, որ քրեական գործը, որով անցնում եք, ձեր գլխին սարքելի Արտուր Վանեցյանը, ձեզ համար անսպասելի էր, որ իրավապահ համակարգում կարող են դավաճաններ լինել, ու առհասարակ ինչ կասեք այդ մասին։ Տեսեք, իրավապահ մարմինները այն եզակի կառույցներ, պետական կառույցներն են, որոնք որ շատ քիչ փոփոխության են ենթարկվել, կարելի ասել փոփոխության չեն ենթարկվել, զուտ բովանդակային առումով նույն աշխատակիցներն են։ Ես չեմ կարծում, որ անակնկալ է այդ ամեն ինչը, դրա մասին խոսալը ուրիշ է, բայց այդ ավելի համոզված, նախապես համոզված լինելը ուրիշ է։ Ես չեմ ասում զուտ Արտուր Վանեցյանն է գործարկել, բայց ես գիտեմ, որ նա կոնկրետ կանգնած է եղել այդ գործի հենց գլխին, ու իր մասին առասարակ չեմ ուզում խոսել, անգամ դատարանում չեմ ուզում իր մասին խոսել։ Վերադառնաք եթե քրեական գործին, նշեցիք, որ ձեր աշխատակիցների մասին հենց հարցրել եք, որ իրենք ունեն թե չունեն բիզնես, իրենք ասել են, չէ, դուք դիմել եք ազգային ապահովության ծառայության, որպեսզի պարզեն։ Չէ, ոչ թե այդ չէ, քրոնոլոգիան այդպես չի։ Առհասարակ, մինչև այդ, երբ որ ես նշանակվել եմ ՊՎՑ ղեկավար, դրանից հետո խոսակցություն եղել եւ փորձել եմ հասկանալ, թե ինչ մեխանիզմով կարող ենք ճշտել իրենց փոխկապակցվածությունը այս կամ այն ընկերության հետ։ Տեսեք, եթե իրավական փաստաթղթերում դա չկա, փոխկապակցությունը, որ մեխանիզմով ես պետք է իմանայի, որ Սամվել Ադյանը կապ ունեցել Զորաշեն ՍՊ-ի հետ։ Ես չգիտեմ այդ մեխանիզմը, եթե որից է մեկը կասի, ես փորձեմ հետագայի համար օգտակար համար եմ, բայց ես ասում եմ, չկա նման մեխանիզմ։ Եթե խոսքը նրա մասին է, որ Արսեն Թորոսյանն է ինձ տեղյակ պահել, ես կրկն ասել եմ ու մեկ անգամ ևս կրկնում եմ, որ երբ որ ինձ ասել է Թորոսյանը, ես հարցրել եմ իմ աշխատակցին, իմ աշխատակցին ասել է, որ կապ չունի ու ավելի շատ դա անում են նրա համար, որպեսզի մեզ հեռու պահեն այդ ուսումնասիրություններից։ Ես հավատացել եմ իմ աշխատակցին, որովհետև ես իրեն ճանաչել եմ բարեխիղճ ծառայող, եւ իր խոսքը իմ համար եղել է ավելի առաջնահերթ այդ առումով։